բնապահպան վարչապետ անընդհատ նոր պատերազմ սկսելու, եթե բոլոր հարցերը քննարկված, համաձայնեցված ստորագրված չեն, նոր պատերազմ սկսելու հնարավորություններ միշտ չի կարող տալ Ադրբեջանը։ Գիտեք, նախ սահմանազատման հետ կապված ինձ թվում է իրադրության մեջ, ոչ թե ինձ թվում այս համոզված եմ, ես տեսնում եմ, որ իրադրության մեջ կա շատ մեծ թյուրըմբռնում։ Այդ որ դուք ասում եք Ադրբեջանը պահանջեց, այն ինչ որ տեղի է ունենում սահմանազատման գործընթացը, առնվազն հավասարաբար Հայաստանի Հանրապետության նախաձեռնությունն է, մեր կառավարության նախաձեռնությունը։ Ինչու արձանագրելու համար Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը։ Եվ ես դա ասել եմ, եթե ոչ շատ ուղիղ, առնվազն անուղղակի մի քանի անգամ այս թեմային անդրադարձել եմ, այդ թվում խորհրդանական ամբիոնից իմ ունեցած ելույթներից։ Դա թյուր ընկալում է եւ թյուր ըմբռնում է։ Դա ինչեւ այս պահը Ադրբեջանը Հայաստանի ինքնիշխան տարածքից դուրս չի եկել, ոչ օկուպացված, ոչ օրինակ նույն Տավուշում այդ հատվածները չսահմանազատվեցին։ Այդ սահմանները չսահմանազատվեցին, մի ոպե, այդ սահմանները չսահմանազատվեցին փոխադարձ պայմանավորվածությամբ, որովհետև նույն տրամաբանությամբ դուք գիտեք, ոսկեպարում կային մեծ խնդիրներ, եւ այդ ես գնացել եմ ոսկեպար, քննարկել եմ ոսկեպարի բնակիչների հետ, լսել եմ ոսկեպարի բնակիչներին, եւ նաեւ ես չեմ կարող ասել, որ օրինակ ոսկեպարի բնակիչները կամ Կիրանցի բնակիչները կամ Բաղանիսի բնակիչները կամ Բերքաբերի բնակիչները ինչ ասել են, ինչ հարց դրել են, մենք բոլոր հարցերը լուծել ենք, բայց այս գործընթացը ինչպես տեղի է ունեցել, այդ գործընթացում էականորեն հաշվի են առնված ոսկեպարի ժողովրդի տեսակետները։ Հետո մենք գնացել ենք Բերքաբերի ժողովրդի հետ ենք խոսել, որովհետև այստեղ որոշակի շահեր չասենք, որոշակի ընկալումների տարբերություններ կան, եւ մենք իրականացրել ենք այդ տրամաբանությունը։ Որովհետեւ երբ որ ես առաջին անգամ գնացել էի ոսկեպար, ես սեղանին էի դրել հենց այն տարբերակը, որ դուք հարցնում եք։ Ոսկեպարի բնակիչները ասել էին, որ եւ փաստարկել էին, թե ինչու դա գոնե ես փորնում լավ տարբերակ չի։ Այսինքն բնակիչների ցանկություններն են հաշվի առել, թե Ադրբեջանը չի համարում։ Այդ թվում, բայց ներող մի ոպե, կներեք, հերթով, մի ոպե, հերթով։ Ես գնացել եմ, եւ այն ինչ որ դուք ասում եք, որ մենք չենք արել, ես գնացել եմ եւ ասել եմ, որ ժողովուրդ, մենք մեր պատկերացումներն է, որ մենք պետք է սահմանազատում անենք այսպես։ Ոսկե բարի բնակ ամբողջ Այո, այո։ Եվ իմիջիալոց ինչ որ ասում եմ, դա տեսագրված է եւ մասամբ հրապարակված։ Այսինքն ոսկեպարտիներն էլ հետո դուրս են եկել, հարցազրույցներ են տվել, բողոքել են, ասել են, որ դա իրանց համար անընդունելի է։ Եվ իրենք ուրիշ տարբերակ են առաջարկել։ Ես իրենց ասել եմ, Ժորժ ջան, ես ձեզ լսեցի, ես ձեզ գնամ, կգամ, կասեմ, որ մասն ենք մենք համարում ռացիոնալ, որ մասը չենք համարում ռացիոնալ, ինչն ենք համարում իրագործելի, ինչը չենք համարում իրագործելի։ Գնացել եմ ոսկեպարի բնակիչներին, ասել եմ, ժողովուրդ, դուք բարձրացրել եք, հիմա թիվը չի պայմանական 5 հարց, այդ 5 հարցից 3-ը լինում է լուծել, որովհետև մենք ենք համարում, որ դա գոնե ես փորում ռացիոնալը, երկուսը չի լինում լուծել։ Ոսկեպարտիները ասել են, մենք հարց չունենք։ Եթե տենց եք գնում, այո, մենք, այսպես ասած, հանդուրժողաբար կվերաբերվենք այդ տարբերակին։ Ասել եմ, շնորհակալություն թողել եմ, գնացել եմ Կիրանց։ Կիրանցի ժողովրդ հետ խոսել եմ, ասել եմ, ժողովուրդ ջան, դուք 5 հարց եք բարձրացրել, էլի պայմանական։ Ձեր բարձրացրած 5 հարցից 2 հարցն է լինում լուծել, այն 3 հարցը չի լինում լուծել, որովհետև 1, 2, 3, 4։ Կիրանցի բնակիչները, որ առաջին հանդիպումից ավելի պոզիտիվ էին, ոսկեպարի ժողովուրդը ավելի նեգատիվ էին, հանդիպումներից հետո պատկերը փոխվեց, ոսկեպարի ժողովուրդը դարձան ավելի պոզիտիվ, Կիրանցի ժողովուրդը դարձան ավելի նեգատիվ, դրա համար օբյեկտիվ պատճառներ ունենալով, հարցը դա չէ։ Ես իմի այսքան երկար կներեք, կարող եմ իջել ձանձրացրի, ձեր հարցին էի պատասխանում, որ ասում եք, սենց,
ես ձեզ ներկայացրի դրա պատճառներից մեկը։ Հիմա տրանսպորտային, տեսեք, հա, չէ, դուք շատ կարևոր հարց տվեցիք, որովհետև տեսեք, աշխարհում չկան երկու տենց երկիր, որ իրար հետ ունեն մի պայմանագիր, չկա ուղղակի տենց երկիր։ Մի րոպե, հետևաբար, այո, շատ ճիշտ եք, և ձեր հարցի պատասխանն է հետևյալը, երբ որ Հայաստանը և Ադրբեջանը արձանագրեն, որ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը և միմյանցից տարածքային պահանջներ չունեն, հրաժարվում են ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառման սկզբունքից, պատրաստ են չմիջամտել իրար ներքին գործերին, ագրեսիվ քաղաքականություն չվարել իրար նկատմամբ, հաստատել դիվանագիտական հարաբերություններ եւ այլն, այն մնացած բոլոր հարցերը լուծվելու են այդ շրջանակում։ Հասկանում եք, եթե տարածքային ամբողջականությունը ճանաչվում է, մնացած բոլոր հարցերը լինի կոմունիկացիայի, ամեն ինչի հարցերը լուծվում են այդ շրջանակում։ Կոմունիկացիան ինչպես սահմանազատում ավելի շուտ չի կարող լինել։ Կարող է լինել։ Ինչպես է բխելու խաղաղության պայմանագրից։ Խաղաղության պայմանագրից կարող է ձեր տրամաբանությունն ենա, որ պետք է խաղաղության պայմանագիր լինի, հետո մնացած ամեն ինչը, կարա հակառակն լինի, կարա իրական խաղաղություն ձևավորվի կոնկրետ պրակտիկ գործողություններով, որի արդյունքներով ձևակերպվի խաղաղության պայմանագիրը, բայց մեր ընկալումն ենա, որ պետք է լինի խաղաղության պայմանագիր։ Տեսեք, մի րոպե, հլա, շատ ճիշտ եւ հետաքրքիր հարց եք տալիս։ Տեսեք, օրինակ, ապրիլի 19-ին սահմանազատման հանձնաժողովները ստորագրեցին պայմանագիր, որտեղ ներողություն, պայմանագիր եմ ասում, արձանագրություն, որտեղ արձանագրվեց, որ Ալմատայի հռչակագիրը սահմանազատման բազային սկզբունք է։ Այսինքն, կար երկու տրամաբանություն, որ նախ հաստատվեր սահմանազատման հանձնաժողովների աշխատանքի կանոնակարգը, որտեղ դա ֆիքսվեր եւ դրանից բխեր, բայց կա նաեւ հակառակ տրամաբանությունը, որովհետեւ ես ձեր տրամաբանությունը հասկանում եմ, մտքերի ընթացքը, բայց ես էլ ուզում եմ հետեւյալը, մենք իրար հետ մեկ այլ տրամաբանություն հասկանանք։ Այն խնդիրը, որը մենք ուզում ենք լուծել, այդ խնդիրը շատ բարդ եւ բազմաշերտ խնդիր է, եւ այդտեղ դասագրքային մոտեցումներով հնարավոր չի առաջ գնալ, բայց մյուս կողմից էլ ես համաձայն եմ, որ պետք է սկզբունքները ֆիքսել եւ սկզբունքները պահել։ Բայց ես նամանքը չի տալիս, ադրբեջանական ագրեսիան միշտ կարող է լինել։ Տալիս է առիթ, եւ մենք ուզում ենք հենց այդ իրավիճակը կառավարել, բայց եթե դեմ չեք, հնարավորություն տանք մյուսներն էլ, բայց եկեք, ներողություն եմ խնդրում, կարող ենք պայմանավորվել, քանի որ այնուամենայնիվ ես նիստի եմ, կարող ենք պայմանավոր, չէ, ես եմ, կարող ենք պայմանավորվել, որ մի լրագրող մի հարց սկզբունքով գնա։